Խելամիտ, իրատեսական, կոնտրոմիսները անրաժեշտ։ Ուրիշ ինչ ասեց Բաթո Սարգսյանը։ Նա ուրիշ ոչինչ չասեց։ Քիչ մաչի կոնֆերենսները, այն ինչ ասել է այդ դեպքում։ Մի րոպե, թույլ տվեք, ես մի քիչ ասել չի, շատ բան ասել։ Ներողություն։ Թույլ տվեք մի քիչ ասել։ Նա այլ բան չասել։ Մնացածը կարելի է վերագրել ինչ ասել։ Հող հանձնել դավաճանությունից մինչև անզիջում կեցված որպես դիվանագիտական հայտարարություն։ Այսինքն շատ լայն սպեկտրա թե ինչ կարող են դրանից վերագրել։ Որպեսզի դառնանք նրան, թե իրականում ինչը բերեք ուղղակի, այսպես ասենք, առանց ցասման և աչառության, ինչպես հռոմեացիներն էին ասում, բայց մի հատ նրանք չոր մնացորդում ինչ կա։ Օգոստոսի 10-ին տեղի ունեցավ Սերժ Սարգսյանի այցը Մոսկվա, մենք ծանոթ ենք պաշտոնական տեքստերի, և պաշտոնական տեքստերը ցույց են տալիս մի շատ պարզ բան, որ Հայաստանի և Ռուսաստանի միջև տարաձայնությունները դարձել են հրապարակային։ Եվ դա փաստ է։ Մասնավորեցնում, ինչ էր ասում Վլադիմիր Պուտինը այդ օրը, որը հաջորդեց Էրդողանի և Ալիևի հետ հանդիպումները։ Նա ասաց հետևյալը։ Նա մեկ էլ սենց շատ հանկարծակի սկսեց մտահոգվել հայկական պետականության ամրապնդման մասին, թե որ հայերը լավ ապրեն և այլ եվ այլ հիշում։ Բացի դրանից ինչ ասաց Պուտինը, որ մենք պատրաստ ենք այդ համաձայնությունները Մինսկի խմբի անդամ որոշ երկրների հետ, ուշադիր, կրկնեմ, Մինսկի խմբի անդամ որոշ երկրների հետ դառնալ երաշխավորը այդ պայմանավորվածությունը։ Ուրեմն, շատ դժվար է կասկածել Պուտինին ռուսաց լեզվի իմացության, հա, ասենք, վատ իմացության մեջ կասկածելը շատ դժվար է։ Նա լավ գիտի ռուսերը։ Եկե շատ դժվար է կասկածել, որ Պուտինը չի կարող արտաբերել համանախագահ բառը, սոպրեցեդացել։ Նա չասաց այդ բառը։ Այն էր Սերժ Սարգսյանը պարելը։ Սերժ Սարգսյանն ասաց, որ մենք շնորհակալ ենք Ռուսաստանի իր ջանքերի համար, որը նա ներդնում է Մինսկի խմբի անդամ համանախագահ երկրների, Ֆրանսիայի և Միացյալ Նահանգների հետ միասին։ Ինչի անունը Պուտինը չտվեց։ Ինչ եք ուզում ասել։ Ես ուզում եմ ասել հետևյալը, որ Մինսկի խմբի անդամ որոշ երկիր այլ հասցե չունի, քան Թուրքիան։ Եկեք չմոռանանք, որ այդ հայտարարությունները զուգորդվում էին Էրդողանի և Չավուշօղլուի լկտի հայտարարությունների, թե հայերն ինչ պետք է անեն, պետք է զիջեն 5 շրջան, պետք է դուրս գան, պետք է ես անեն, պետք է այն անեն, մի րոպե։ Իսկ Ռուսաստանը չէր հերքում Էրդողանին, չէր հերքում, ավելին, այսպես ասենք, առանց բաց տեքստով արտաբերելու խոսում էր փաստորեն դրա մասին, բայց մենք տեսնում ենք նաև առանց Կրեմլի նույնիսկ զկրտալ չհամարձակվող Դուգինները և Միհրանյանները մեկ էլ սկսեցին գովալ այդ բանը, որպես ներկայացնել իրատեսություն, դիմացը իհարկե խոստանալով ինչ-որ անհասկանալի միջանկյալ կարգավիճակ Արցախի համար, իսկ Անդրանիկ Միհրանյանը նույնիսկ սկսեց գովալ այդ միջանկյալ կարգավիճակ, որ դուք չեք հասկանում, թե դա ինչ նվաճում է։ Իսկ Դուգինը նույնիսկ սպառնաց, որ իսկ հայերը պետք է շատ բարձր ինչ պահանջ են Ռուսաստանից և գնան անեն այն ինչ ասում։ Սա է իրականությունը։ Այսինքն, հայկական կողմը ռուսներին հրապարակային ասեց ոչ։ Համաձայն է, պարոն։ Մի րոպե, թույլ տվեք շարունակեմ, ամփոփեմ, հա։ Կարևոր կետ։ Հիմա տեսեք, ես փաստեր եմ ասում դրան։ Հաջորդ է։ Այս ամենի արդյունքում մենք ինչ ենք տեսնում։ Այո, ոչն ասել եք, իսկ ինչին եք այո ասում, պարոն են։ Ի վերջո այդ ոչը շատ հեշտ կարող է դառնալ, Աստված մի արասցե, այո, եթե այդ ոչը
չի ամրապնդվում շատ հստակ գործողությունները։ Հայկական կողմը այո իր պարանոցին այս կախաղանի օղակի պես փաթաթված այսպես կոչված պարտավորությունները ԵՏՄ-ով, չգիտեմ, ԵՏՄ-ի առաջ, ՀԱՊԿ-ի առաջ, Գազպրոմի առաջ, Ռոսնեֆտի առաջ, չգիտեմ, էլ ում առաջ ասեք, այդ ամեն ինչը ուղղակի խեղդում է Հայաստանին։ Եվ եթե այդ բեռից Հայաստանն իր պարանոցը չի ազատում, ապա ռեսուրս պետք է ունենաս այդ ոչը պահել մինչև վերջ։ Սա է խնդիրը։ Եվ մի առանձնահատկություն, երեք շոյվում էր այստեղ, գիտեմ, ՀԱՊԿ-ով, չգիտեմ ինչ, բաներ էին անում, ասում, ծապ տալիս, եւալ, Սերժ Սարգսյանը Բրազիլիայում մրցումներ էր նայում։ Սա էլ է վերաբերվում կետ ամեն ինչ։